Այն պահին, երբ Իրանի միջուկային ծրագրի շուրջ 2015-ին կնքված համաձայնագիրը վերջնականապես դադարի գործել, Թեհրանն առանց հապաղելու գործի կդնի ուրանի հարստացման համար նախատեսված իր ողջ տեխնիկական համալիրը։ Այս մասին երկու շաբթի երեկոյան հնչեցրած ելույթում հայտարարեց Իրանի հոգևոր առաջնորդ Ալի Խամենեին։ سازمان انرژی هسته‌ای موظف است سریعاً Ես հրահանգել եմ Իրանի ատոմային էներգիայի գործակալությանը պատրաստ լինել միջուկային համաձայնագրի շրջանակներում ուրանի հարստացման ծավալները մինչև 190,000 միավորի հասցնելուն, դրան ուղված նախապատրաստական աշխատանքները շուտափույթ կերպով պետք է ավարտին հասցվեն, որպեսզի այն պահին, երբ նախագահը հանդես գա համապատասխան հրահանգով, հաջորդ օրն արդեն գործողությունները մեկնարկեն, հայտարարում էր Խամենեին դիմելով Թեհրանի խոշորագույն մսկիթներից մեկում հավաքված երկրի քաղաքական, հոգևոր և ռազմական ղեկավարների։ Իսլամական Հանրապետության գերագույն առաջնորդը հատուկ նախազգուշացում ուղղեց Եվրամիության և միջուկային համաձայնագիրը կնքած եվրոպական պետությունների, Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի և Գերմանիայի ղեկավարներին։ Կամ եվրոպացիները միանշանակորեն հանդես են գալիս Վաշինգտոնի միջուկային համաձայնագիրը լքելու և Իրանի դեմ պատժամիջոցները վերականգնելու դեմ, կամ էլ Թեհրանը վերսկսում է միջուկային ծրագիրը։ Արևմտյան և Ռուսաստանցի մի շարք փորձագետների պնդմամբ, ի դեպ, Իրանը հիմնականում պահպանել է միջուկային ենթակառույցները և 2015 թվականի մակարդակին վերադառնալն այդ երկրի համար այնքան էլ դժվար չի լինի։ Նշեմ նաև, որ երեկվա իր ելույթում Ալի Խամենեին չշրջանցեց բալիստիկ հրթիռների արտադրության իրանական ծրագիրը, կոչ անելով հույսեր չփայփայել, թե Թեհրանը կարող է հրաժարվել ռազմական արդյունաբերության նաև այդ ճյուղից։ بعضی از دولت‌های اروپایی որոշ եվրոպացիներ խոսում են թե Իրանի դեմ պատժամիջոցների եւ թե հրթիռների արտադրության մեր պաշտպանական ծրագիրը սահմանափակելու մասին։ Ես դիմում եմ եվրոպական այդ կառավարություններին, ձեր այդ հիրազանքը երբեք իրականություն չի դառնա։ Ուշագրավ է, որ Իրանի առաջնորդի այս հայտարարությունները հնչեցին նույն այն ժամերին, երբ մեկնարկեց միջազգային ասպարեզում Թեհրանի գլխավոր հակառակորդներից մեկի, Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի եվրոպական շրջագայությունը։ Բեռլին ուղևորվելուց առաջ Նեթանյահուն հայտարարում էր, թե իր եվրոպացի գործընկերների հետ պատրաստվում է բացառապես իրանական թեման քննարկել։ Գերմանիայի դաշնային կանցլեր Անգելա Մերկելի հետ բանակցություններից հետո կայացած ասուլիսի ժամանակ, սակայն պարզ դարձավ, որ Իրանի միջուկային ծրագրի շուրջ գոնե Կողմերին ընդհանուր հայտարարի գալ չի հաջողվել։ Գերմանիան եվրոպական մյուս պետությունների հետ միասին չհրաժարվեց Իրանի հետ կնքված միջուկային համաձայնագրի դրույթների կատարումից։ Դրա հետ մեկտեղ մենք համաձայնենք, որ Իրանի տարածաշրջանային ազդեցության աճը մտահոգի չէ, մասնավորաբար Իսրայելի անվտանգության ապահովման տեսանկյունից։ Իսրայելի վարչապետի համոզմամբ էլ Իրանի խնդրում եվրոպացիների հետ տարաձայնությունները հիմնականում վերաբերում են կողմերի որդեգրած գործելավոչին։ We respect the government and the policies of Մենք հարգանք ենք տածում կանցլեր Մերկելի կառավարության դրա վարած քաղաքականության հանդեպ, ինչպես տեսնում եք, Իրանի խնդրում մենք որոշակի տարակարծություններ ունենք, որոնք սակայն հիմնականում վերաբերում են ոչ թե վերջնական նպատակին, այլ մեթոդաբանությանը, հայտարարում էր Նեթանյահուն։ Այս բոլոր քննարկումների ֆոնին Իրանի ղեկավարները կրկին զգուշացնում են ցանկացած նախահարցակ գործողություն Իսլամական Հանրապետության դեմ անդառնալի հետևանքների կհանգեցնի։ Դուշման միդանե կա ագար յեկի բզանե 10 տո միխորե։ Շնամին գիտի, մեզ հասցված հարվածին մենք տասնապատիկ ուժգնությամբ ենք պատասխանելու, երեկ հայտարարում էր Ալի Խամենեին։ Իսլամի ազ նիրույե մուգավեմատ դար ին մանտեգե հիմայատ կարդ։